Աստծո բարեկամությունը, հունիսի 25. Ես ձեր բարեկամն եմ, կյանքի տխուր ճանապարհների ընկերը։ Ես այդ ճանապարհների վրայից վերցնում եմ եղած գորշությունն ու սարսափը։ Ես այլափոխում եմ դրանք, նույնիսկ երկրավոր բարեկամության դեպքում հասարակ տխուր ու քարքարոտ ճանապարհը անգամ կարող է թվալ երկնքի ճանապարհ, երբ սիրելի բարեկամի ներկայությունը այլափոխում է այն։ Հանգստի օրվա, շաբաթի խաղաղությունը թողամաքի ձեր սիրտն ու միտքը։ Կյանքի մտահոգություններից ու սրտացավերից ձերբազատվեք այդ օրը։ Կանգ առեք, զբաղված կյանքի մայրուղու վրա և հանգիստ ու դադար առեք։ Երբևէ պատկերացրել եք այն սքանչելիքները, որ կարող եք ունենալ ինձ հետ բարեկամություն անելիս։ Մտածել եք արդյոք, թե ինչ է նշանակում իզորու լինել հարկ եղած պային կանչել աշխարհի արարիչ աստծուն, անգամ երկրավոր թագավորի ներկայացնող առանձնաշնորհյալ այցելուի համար կա պալատի նախասենյակը, և սպասասրահը և ընդունման ժամը, որ թագավորի հաճությունից է կախված, սակայն իմ հետևորդներին ես իրավունք եմ տվել մտնել իմ ներկայության մեջ, երբ որ կամենան, դեռ սրանից էլ ավելին եմ տվել։ Նրանք կարող են կանչել ինձ իրենց անկողնու մոտ կամ իրենց վաճառատանը, և ես այնտեղ եմ գալիս։ Աստվածային սերը սրանից ավելին կարող է անել։ Քո ամենամտերիմ երկրավոր բարեկամ անգամ չի կարող քո կողքին լինել անմիջապես, բայց քո Տերը, քո իշխանը, քո աստվածային բարեկամը կարող է։ Երբ մարդիկ կամենում են պաշտել ինձ, պատկերացնում են այն աշխարհները, որոնց վրա ես իշխանություն ունեմ, մտածում են առողջության մասին, համատարած կարգ ու կանոնի մասին, և այդ ժամանակ է, որ ապրում են այն երկյուղը, որ հետևում է պաշտամունքին։ Ասում եմ ձեզ, ապրեք երկյուղը, ապրեք բաղձանքը երկրպագելու ինձ քանչացումի մեջ հիացքի, սակայն մտածեք նաև իմ բարեկամության մասին։ Մտածեք անգամ առօրյա կյանքի ամենատխուր իրադրությունների ժամանակ։